Բարձրացած իրավունք թիվին բացառիկ հնարավորություն ունի այս պահին հարցազրույց բարելու գեներալ համահայկական ճակատ շարժման հիմնադիր առաջնորդ Արշակ Կարապետյանի հետ, շնորհակալություն պարոն գեներալ այս հնարավորության համար։ Պարոն գեներալ, ձեր ասուլիսը, ձեր հայտարարությունը մեծ աշխատաժ է ստեղծել քաղաքական դաշտում։ Ձեր ասուլիսից հետո հիմնական այն հարցերից մեկն այն էր, թե այդուհանդերձ, հա, ինչու 44-օրյա պատերազմից հետո չհասվեց այս ամենի մասին, չհայտարարվեց այս շարժման մասին, և արդյոք հնարավոր էր այն ամենայնիվ ինչ-որ բան փոխել այն ժամանակ։ Այդ հարցը, հա, իրոք տալիս են մեր մամուլում, ասեմ հետևյալը, որ եթե չեմ էլ ուզում կրկնեմ, կարճ ասեմ, ես չէի պլանավորում զբաղվել քաղաքականությամբ, լինելով զինվորական, անանդոր միշտ եղել եմ այնպիսի պաշտոններին, որ ոնց որ թե այդքան էլ ընդունված չէր խոսել, որ հետախուզության պետեի, և չէի պատկերացնում այս դաշտում, ու նենց էլ չի, որ մտադիրեի ինչ-որ գործողություններ անեի, որ խանգարեի մեր պետականության, որտև կա պետություն, կա իշխանություն, կա ընդդիմադիր ուժեր, և գտնում էի, որ դաշտը այնպես է բաժանված, որ երևի թե պետք չէր թե ընդդիմադիր ուժերին խանգարել, և թե այն ուժերին, որոնք այսօր իշխանություն են ներկայացնում Հայաստանում, Արցախի հետ կապված, երբ որ առանց որևէ մի կրակոցի հանձնվեց Արցախը, առանց որևէ մի փորձի պաշտպանել Արցախ ժողովրդին, ստեղծվեց պայմաններ, որ 100,000-ից ավել արցախցի դուրս եկան, մեր հայ ժողովուրդ դուրս եկավ այդտեղից։ Հիմա էլ ինձ ասում են, որ այդ մարդիկ նույնիսկ չունեն իրավունքներ, չեն ապահում իրանց իրավունքները Հայաստանում, փախստականի իրավունքներ չեն տալի։ Իհարկե, այդ ամենը մտահոգի չէ, և բացի դրանից շատ մտահոգում է մեր երկրի ապագան։ Կար կարծիք, որ գուցե խանգարելով կարողանայիք օգնել, փրկել, արդյոք դա հնարավոր կլիներ, եթե 2020-ից, հա, 44-օրյա պատերազմից հետո փորձ արվեր ինչ-որ բան փոխել։ Ամբողջ մեր նույն մամուլը, ամբողջ մեր ժողովուրդը, մեծամասնությունը եղել է կողմնակից, այդվում ես, որ Նիկոլ Փաշինյանը դառնար իշխանություն ի դեմս իր ներկայացված թիմի, բայց ես կրկնում եմ, որ 18 թվականին ասել էի, որ պետք չի, որ դուք լինեք վարչապետ, պետք չի, որ գործադիր իշխանությունում լինեն մարդիկ, որոնք ձևիտանտներ են և այլ։ Միևնույն է, երբ որ ինքը եկավ իշխանության, եղավ են այն ժամանակ ինչ եղավ։ 20 թվականից հետո ինքը հրաժարական տվեց, մեր ժողովուրդը նորից ընտրեց։ Հիմա ինձ հարց եք տալի, խի այն ժամանակ չասիք է, այն ժամանակ սաղ ժողովուրդն էր դեմ, որ Նիկոլ Փաշինյանը իշխանությունից գնար, իրոք այդպես է։ Հիմա իմ կարծիքով ստեղծվել է մի իրավիճակ, որ եւ ժողովրդի մեծամասնությունը, որը ցույց տվեց Երևանի ընտրությունները, կամ չի ուզում մասնակցի երկրի կառավարման այդ պրոցեսներին, կամ էլ մասնակցելուց մասնակցումը այն մասը, որը իշխանամետ, չնայած քիչ են արդեն, 28% չէ, ոնց որ եկան այդ ընտրություններին Երևանը, այո, Երևան քաղաքի, հա, և իհարկե ստեղ հարցերը առաջանում, որ իրոք ստեղծվել է մի իրավիճակ, որ կարող են գնալ կործանում։ Եթե ես վստահ լինեմ, որ մեր ժողովրդը 90%-ով, ոնց որ 18 թվականին այսօր Նիկոլ Փաշինյանի և իրա թիմի կողմնակից, սա մի հարց է, և բացի դրանից այն ժամանակ չի եղել սենց կորուսներ 18 թվականին։ Մենք հիմա ունենք կորուսներ, ու ես չեմ տեսնում մեր իշխանության ամենակարևորը, ինչ-որ մի ելք, որ իրանք ուզում են տան մեր
Ինչ ելք եք դուք առաջարկում, պարոն գեներալ, արդյոք այս շարժման նպատակը իշխանափոխությունն է, անդիմափոխությունն է, ինչ նպատակ եւ ինչ գործիքակազմով եք պատկերացնում սա։ Գիտեք, ի վերջո շարժումը ինքը իրանից իշխանություն չի ներկայացնում։ Ասենք, եթե նույնիսկ այսօր ընդունենք գործող իշխանությունը հրաժարական տվեց ու մեզ հնարավորություն ստացվեց այնտեղ կազմավորել իշխանություն, հա, ու դժվար թե դա լինի միայն շարժման կարգով, որտեղ մենք խոսում ենք պրոֆեսիոնալիզմի մասին։ Մենք խոսում ենք այնպիսի մի ունակությունների մասին, որը որ թույլ կտա մեր երկիրը համել այս վիճակից, շարժման նպատակը դա է։ Մենք կուսակցություն չենք, որ որպես կուսակցություն պայքարենք, հա, իշխանության համար։ Դրա համար էլ մենք ստեղծում ենք շարժում։ Ու շատ հնարավոր է, երբ որ շարժումը գա իր նպատակին, դրանից հետո մենք արդեն ներկայանանք ոչ թե որպես շարժում։ Ո՞րն է այն գլխավոր նպատակը, հեռացնել այս իշխանությանը, պարոն գեներալ։ Ոչ, ոչ։ Մեր գլխավոր նպատակը երկիրը այս իրավիճակից հանելն է։ Բայց այսօրվա իշխանությունը խանգարող հանգամանքը այդ ճանապարհի վրա, որը որ պետքա հեռացնել։ Ամենակնարկված հարցերից մեկն էլ այն է, պարոն գեներալ, թե հերվից հեռահար կերպով ինչպես եք փորձելու փրկել, օգնել երկիրը կործանուն այդ գահավիժումը կասեցնելու կանգնեցնելու համար։ Դուք նույն հարցերն եք տալի, որին ես պատասխանել եմ, հա։ Նման հարցը ինձ թվում է ուղղակի մեզ տանում է ուրիշ դաշտ։ Մենք ուզում ենք խոսել արկայի մասին, մեր վիճակի մասին, մեր ապագա իրավիճակ, որը կարա ստեղծի։ Պետություն են կործում, ասում Կարապետյան Արշակախի Մոսկվա։ Ես չեմ կարծում, որ դա մեր ազգի համար ամենակարևոր հարցն է, որ այսօր պետք է քննարկվի։ Կարապետյան Արշակը մի անգամ ասել է, ազատ քաղաքացի է, որտեղ ուզի է, այնտեղ կլինի։ Ու ես չեմ ասենք Մոսկվայից դա հայտարարել, որտեղ ես ասում եմ համահայկական, ես նկատի չունեմ միայն Հայաստանում ապրող հայերին։ Մեր հայերի պոտենցիալը իրականում մեծ է, ես դա տեսնում եմ եւ Մոսկվայում, տեսել եմ եւ աշխարհի տարբեր քաղաքներում։ Մենք մեծ պոտենցիալ ունենք։ Մենք այնպես պոտենցիալ ունենք, որ դժվար թե գտնվեն ազգեր, որ մեր հետ համասարվեն։ Կան իհարկե կլինեն, բայց իրականությունը 1-2 ազգար այդպես պոտենցիալ ունենա, որ մենք մեր պոտենցիալը չենք օգտագործում։ Մենք խոսում ենք երկրի իշխանության մասին։ Ասենք թե վաղը հենց պարոն Փաշինյանը հրաժարական տվեց գնաց։ Մեր ժողովրդին այսպես հարց ունեմ, էլի մեր մամուլի տարօք։ Ինչ կերպար ենք տեսնում մեր ապագա ղեկավարը։ Եթե մարդը մի օր զբաղեցրել է նախարարի պաշտոն, ասում ենք այդ նախարար էս եղե, այս ինչ մարդու ժամանակ, սենց ա եղել, նենց ա եղել, նենց ա եղել, այդ բոլորը բարդում են, ասում ենք չէ։ Եթե նա նույնիսկ դպրոցի դիրեկտոր լինի, էլի խնդիրներ առաջանան։ Ուրեմն մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք մեր ապագա ղեկավարին, որ իր կյանքում ոչ մի բան առաջ չի լինի, ոչ մի պաշտոն, ոչ ներկա, հա, ոչ պաշտոն զբաղացրած ունի, որ հասկանանք, որ փորձ ունի, որ կարա կառավարի։ Ինչ ենք անում, նորից փողոցից բռնելու ենք, բերենք, նստացնենք, ասենք մեր երկիրը կառավարի։ Չի կարելի, կամ քաղաքական գործիչ, ցանկացած քաղաքական գործիչ, այսօր եթե հայտարարում է քաղաքական ինչ-որ նպատակների մասին, սախ սկսում են ասել, այ երբ որ դու այն ժամանակ եղել ես, ես ինչ քաղաքական գործչի կողքը, սենց բաներ ես արել, սենց լավ, ինչ ենք տեսնում մեր ապագա ղեկավարի ո՞նց ենք տեսնում։ Մի հատ կերպարը խնդրեմ նկարեք, հասկանում եք, մենք պետք է աճեցնենք, պետք է աճեցնենք, կարող է այդ աճեցման ճանապարհին այդ նույն մարդը հնարավոր է եւ սխալներ արել կամ ինչ-որ բաներ արել, որը որ կարելի է եւ ուղղակի որպես փորձի նման ինքը անպայման երիտասարդ մեջ ընդհանրություններ արած կնի, բայց չի կարելի ամեն անգամ տանել անցյալ։ 3 տարի առաջ եղել ես պարոն Փաշինյանի կողքը, կամ չգիտեմ ընդ է 16 թվին սենց է եղել, 20 թվին սենց է եղել, այս բան այդ ձեր դուշի, ես առաջարկում եմ մի հատ նկարեք ապագա մեր երկրի ղեկավարի կերպարը, ինչ պետք է լինի, այդ մարդը ինչ անցյալ պետք է ունենա, որտեվ ցանկացած անցյալ ունեցող մարդ մեր Հայաստանը, որը կարա ինչ որ բան անի, այդ անցյալը
մեր ժողովուրդը մեր իր անցյալը քննարկելով մեր մամուլի շնորհիվ առաջարկում եմ խոսել արգա իրավիճակի եւ ապագայի մասին։ Ինչ վերաբերում է, երբ որ ինձ հարց են տալի, ով ուզում է լինի, ես չեմ անձնավորում ոչ մի բան։ Չեմ անձնավորում եւ չեմ էլ անձնավորելու։ Չեմ անձնավորելու, ես անձերին չեմ իշնում անձերի։ Ինձ չի հետաքրքրում ինչ որ մեկի անձնական ունակությունը։ Ասենք ինձ հարց են տալի ձեր կարծիքը պարոն Փաշինյանի մասին։ Ու միշտ գործնային կարծիքը որպես մարդու պարոն Փաշինյանի մասին։ Դա ինքնա իր ընտանիքնա, դա իր այսպես ասեմ տարածքնա, որը որ ես գիտեմ որ անպատիվ է ներխուժել։ Իսկ պարոն Փաշինյանը հայտարարությամբ արդեն իսկ դուք գնահատականը հնչեցրել էիք ըստ էության որպես քաղաքական գործիչ, այո, բայց ոչ թե որպես դավաճանության, այսպես ասած, դա գործունեություն է, դա գործունեություն է։ Ես չեմ գնահատական տամ պարոն Փաշինյանին, չեմ տվել գնահատական որպես մարդ։ Դա իր գործն է, իր իրավունքներն է։ Ու ոչ մեկս էլ պետք չի որ այնպես ինչ որ, որտեվ ես շատ բաներ տեսնում եմ, ինչտեղ են, ասեմ, փորձը հարցեր դնում, ասեմ, մեր երկրի ղեկավարն է, վատա, լավա, մերն է ու մեր հայերի գործն է դա։ Հասկանում եք։ Դուք առաջարկում եք հայհոյախոսության փոխարեն զբաղվել քաղաքականությամբ։ Իհարկե, պետք է զբաղվել, եթե այդ մարդը սխալներ անում քաղաքական դաշտում, եկեք դրանից խոսենք։ Ձեր կարծիքը ասեք, ոչ թե կպեք անձին։ Դեմ եմ, անձին կպնելու, ես դեմ եմ։ Ով ուզում է լինի։ Գնում են, մտնում են, ասում են, ինչ որ հատուկ բան են տալի, սկսում են ինչ որ մարդկանց ունակությունների մասին խոսել, դա մենակ իրան չի վերաբերում, այդում եւ ընդդիմադիր ուժերին է վերաբերում։ Գնում են ինչ որ մեկի մասին սկսում են անձնական, այսպես խոսել, չի կարելի, պետք է մենք քաղաքակիրթ երկիր դառնանք, իսկ քաղաքակիրթ երկրում տես բան ընդունված չի։ Համերաշխություն եք առաջարկում, այսպես ասած, նախկին ներկա այս ճամբարների միջև։ Ոչ, ես առաջարկում եմ պայքարի ձևերը փոխել, վերել քաղաքակիրթ դաշտ, անցնել անձնականից, հասկանում եք։ Իսկ պայքար եղել է իրականում, պարոն գեներալ, ինչպես կգնահատեք, հա, այս վերջին 5 տարվա անդիմության փորձերը իշխանության փոխելու իրավիճակը շտկելու։ Մեր անդիմությունն էլ չունի բոլոր դեպքերում, եթե գործող իշխանությունը չունի մեր ժողովրդի մեջ լուրջ դիրքեր, մեր անդիմությունը իրանից 10 անգամ ակազի անդիմություն չկա, ուղղակի չկա։ Իսկական իրավիճակում ես իրանց տեղը լինեի, թե իշխանության, թե ինժեներից, իրանք իրանց հայրենիք սիրում են, այդ երկու ուժերն է պետք է հրաժարական տան գնալ։ Հասկանեք, եթե ժողովրդին այն աստիճանիա մեր ժողովրդը, որ մեր ժողովրդը ոնց որ թե միևնույն է ինչ է կատարում երկրի հետ, ամենավտանգավոր վիճակը աշխարհում, մենք գնում ենք կործանման հենց այդ պատճառով, որ ոչ իշխանություն, ոչ ընդդիմությունը չունի ոչ մի դիրքեր համարյա մեր հասարակության մեջ, հասարակությունն էլ չի հետաքրքրվում, հասարակության մեծամասնությունը չի հետաքրքրվում կատարվողը։ Ինչով կբացատրեք այն, որ Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ պնդում էր, որ Ռուսաստանից զենքի համար մենք վճարել ենք գումար, սակայն զենք այդպես էլ չի հասել։ Իրականությունը եղել է դա, որ այն զենքը, որը մենք գրել ենք, գնել ենք մենք ըստ պայմանագրերի, մենք պետք է վերցնենք Ռուսաստանի տարածքից։ Այդ զենքը մեծամասնությամբ եղել է պատրաստ, եղել է պայեստավորված, պատկերացրեք 2-3 տարի եղել է պայեսներում, ռուսական կողմը սպասարկել է, պահպանել է, մենք այդ 3 տարում այդ զենքը չենք հանել։ Ամերիկյան միացյալ նահանգների կողմից որոշակի սանկցիաներ էր մցված այդ արտադրող զավոտների հանդեպ, եւ նույն ամերիկացիները ցույցում էին տվել վրացական կողմին, եւ այդ զենքը թույլ չէին տալի Վրաստանի տարածքով բերեին Հայաստան։ Ես ճիշտ ասած զարմացած եմ, ինչի՞ է պայմանագրերը կնքվել, որ պետք է վերցնել Մոսկվայից։ Ինչ չէր կարելի գրել, որ արտադրողը պետք է հասցնի Երևան։ Այդ դեպքում ինձ թվում է իրավիճակը բավականին ուշին։ Մարդիկ սարքել էին, ասում ես ձեր զենքը կեք տարեք, եթե մենք չենք տարել, ինչ ենք մեղադրում ռուսական կողմից։ Հիմա ռուսական կողմը տեսնելով, որ այդ զենքը տենց մնում է,
Հնարավոր է, որ մի մաս էս տեղեկություն չունեմ, բայց ես բաների մամուլի նայում եմ, որ մի մասով երևի թե օգտագործել է, որտեղ զենքը մնում է պայուսներում եւ արդեն վտանգավոր է դա, պետք է այդ պայուսներից հանել եւ տանել կամ զորամասային պայուսներ կամ չգիտեմ, կամ օգտագործել իվերջ։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պարոն գեներալ, ովքեր կարող են լինել ձեր շարժման համախոհները, համակիրները, անդամները, գիտեմ, որ նաև ունեք, այսպես ասած, համագործակցության նպատակներ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրապետության շարժման հետ, ինչ կասեք այս քաղաքական կոնսոլիդացիա կստացվի, թե ոչ։ Գիտեք, ինքնանպատակ չի քաղաքական կոնսոլիդացիա։ Մեր շարժմանը կարան մասնակցել ցանկացած հայ անկախ իր քաղաքացիության, հա, Հայաստանում մեր բոլոր քաղաքացիները իհարկե պես համառաշնություն են, բայց ցանկացած հայ կարա մասնակցի, եթե ինքը սիրում է իր հայրենիքը։ Մենք այսօր օրինակ հավաքվել ենք այստեղ, դուք տեսնեք, այդ ռուսական գիտնականներ են գալու եւ հայ գիտնականներ եւ բոլոր նրանք, ովքեր ցավում են Հայաստանի համար։ Անելու ենք ամեն ինչ, որ այս իրավիճակից հանենք ու ունենք, մենք ճանապարհ ունենք եւ գիտենք հանգիստ այդ ամենը հանգիստ ենք, տանելու ենք առաջ եւ հասնելու ենք մեր նպատակին։ Իսկ մեր նպատակը նորից ենք գտնում մեր երկրի պետականությունը պահպանելն է եւ մեր ազգի ապագան ապահովելու նպատակն է։ Ռևանշ է լինելու թե Թավշյա ճանապարհով, պարոն գեներալ։ Ես եմ ճիշտ ասած, այդ բառերը մի քիչ ին բառեր չի։ Հա, դա մարդ չեմ ուզում այդ բառերը շուտ քննարկել։ Կարծում եմ, երի վերջացնեմ։ Շնորհակալ եմ։